Generalները խի դատված չեն, որոշ գեներալների դատված չեն, որ թողել են զորքին մենակ թողը փախել են, խի դատված չեն, խի չեն մեկ գոն են ձևով մի քիչ մարդկանց սրտի հովարան ծանում, ասեն տեսեք այս սայերեցից այս մեր երեխեք սետ օրը ընգան, խի չեն դատում, տվյալ են ուզում, ես կարամ տվյալ տամ, մեր երեխեկը 150 հոգով մի հատ բլուրի տակ մնացել է, հենա Վազգեն Սարգսյանը պարկած ասում, 200 հոգով հրամատվեցին, բարձացեք բլուրը, բլուրի գլխին թուրք արդեն նստած է, պատրաստ նստած է, քաղել է վրեկներս ասում է 50 հոգ ենք մնացեն դամեն, 50 հոգ ենք պրծե, 150 հոգի դեղ թրված է, տվյալ են ուզում, իրենք պետք այդ տվյալները իմանային ու միջև հիմա էլ աշխատային հանեին էտ երեխեքին, ոչ թե տվյալները սաղ փագել են, ոչ մի ձևի, ոչ մեկին, ոչ մի հատ նորմալ տեղեկություն չեն ասում, հողը տվիք հասկացան, երեխեքի խեք տվեր, երեխեքինը չեք տվեր, տվել են տվել հողի Էսի սուն չեղավ էսի, հասկացանք դու թշնամի են, ներքին թշնամի ունենք, բայց թշնամի են կարգի թշնամի, որ այսօր մեր երեխեքին մեկ չիմանան գոնե, տեղներն են չիմանան, տեղներն են չիմանան։ Ես իման գրագետ հալով գիտեմ, հասկացել եմ, տեղեկացվել եմ, որ իմ երեխեն եղել է այդ բլուրի տակը, ամսի մեկին, ամսի լուս առավոտյան տարել են Ջաբրայել, ինչ-որ մի հատ բլուր ասել են Ոման Մխջյանը, իրանց կամանդիներից աղը, ասել են բարձացեք երեխեք, ըստեղ պտի դիրկավորվենք, բայց ոչ ռազմետկայի աշխատե է, որ միատ այդ բարձանում են, ուր են բարձանում, միատ չիմանար դու բլուր ես բարձանում, հետևը մարդ կա, նստած, թե չկա, թուրք կա, թշնամի կա, նստած, թե չկա։ Հենը Վազգեն Սարգսյան պարկած այդ երեխեն մեզ չի խապում, նկարը ցույց են տալի ասում, իմ ընկերը սա Արմանը, Արման իմ ընկերն է սա, Հոպար ջան, մի անգամ իմ տոչերետը բացել են, փախել ենք, որս որ մեկի վրով ասես փախել ենք, եկել ենք հադրուտ միտեղ հավաքվել ենք, ընդեղ տեսել ենք, որ 50 հոգ ենք ընդամենը, հադրուտի քաղաքապետն է եկել է մեզ դեմերս մեզի որն է վիավոր աղել, նույն րոպեին տեղափոխել են հիվանդանոց համապատասխաններ, բերը հասել են այդ երեխուն Վազգեն Սարգսյան պարկած է։ Հիմա ես ասում եմ, մեր երեխու տեղը մոտավորապես ասում եմ, ես ինչ բլուրի տակն է, չկա տենց համապատասխան մեկը, մարդ են, կառույց է, ռուսնեկավ հասկացան, իրանցի շնորհակալ են, թող մի հատ էլ հնարավորություն տա, որ այդ մեր երեխեքին հանենք բերենք, հողը դնենք գոնե, շիրիմ ունենանք, եթանք արտասվենք, մեկ էլ եթանք արտասվենք, թիրքները դահստանա, տարակում ենք արդեն, ժողովուրդ ջան, ինչքան կարելի է հարգել, էլի հարգում ենք, էլի մենք ենք Նիկոլի մար պայքարը, էլի ես եմ դու բինկով բզիսկեր է, որ Նիկոլն եկել է իշխանության, բայց Նիկոլը պիտի հասկանա, շատ հարգում ենք իրան, Նիկոլը պիտի հասկանա, որ այդ երեխեքի հարցը համար առաջինն է, յուրաքանչյուր ազգասեր, հայասեր մարդ պիտի հասկանա, որ այսօր կորած երեխուն պիտի չարվի, Հայաստանը հայ մարդով է Հայաստան կոչվում։ Նիկոլը այսպեսի պտի հասկանալ ամենս, որ ինքը տեսա, որ այս կռիվը տանուլ է տալու, հողերը ծախված են, ինքը պտի երեխեքին զոր չտար։ Շնորհակալ ենք, որ գոնե կեսից, ես չգիտեմ նախորդ իրանք նախապես հասկացել է, թե չի հասկացել։ Շնորհակալ ենք, որ այն 20,000 հոգին այն մնացած մարդիկ, ես ինքս նստած նայում եմ, 2001-ն հենց հիմա ոտքը վիավոր տունն է, վերել են մայրական խնամքի, մի ոտքը դե, երկստեղ Ջաբրայել են եղել, մեկին անհայտ կորցել ենք, մեկին է ժողովուրդ։ Երեխեքին զոր չտար, հողը տան։ Այս երկու երեխաներ չկան, այս տղաներ չկա, ինձ էլ չկա, Արմանոսը չկա, Ջաբրայել հենց պոստ ընդունել ամսի 25-ին, ամսի 27-ին կռիվն եղել է։ Երկուսներ չկան, այս տղեն Վարդենիսի է, իրաց տնօրենների հետ խոսացել ենք, չկա, ասում է չունենք։ Այս են մի երեխենա, որը խնդրեմ, ժողովուրդ ջան, Սիսյանի հոսպիտալում էլ հիմա տեղափոխեցի Մասիսից էլ տեղափոխել են, հիմա բերել են տուն մայրական խնամքի տակա, ոտքը չկա, այս թաթը չկա, ցրված է։ Ընդամենը երկու ամսվա զինվոր է եղել, կարանտինը տվել է, ինքը պարապատ ուժեղ տղայել, դե բան էին արել, կարել էին գնդի ռազմիկի։ Զինվորը կարա գնա ավտոմատով տանկի կամ ցնդանոթի ստացվել է, հաջողվել է, խոսացել ենք երեխու հետ, ասում է Հոպար ջան, արխային ցավները տանեն, այնքան հասկացող զինվոր է, այնքան կոռեկտ երեխա է, որ չի ուզեցել մեզի Խոսքը դրա մասին չի, խոսքը նրա մասին է, որ նա անհարկորատների ուղղությամբ չեն աշխատում։
Չեն գնում հետևի։ Առաջին օր Ալեքսանդր, Երկու ամսվա զինվորը առաջի օրվանի ճողավում Պեկայի ստանքը, Պեկա զենք են գնացել բնեն, ես ճիշտ եմ ասում, առաջի օրվանի ստեղվել է առաջի գծում, նախնդեղ ասեմ առաջի գիծ երկրորդ գիծ հասկացողություն չի եղել։ Ընդեղ առաջի գիծ երկրորդ գիծ հասկացողություն չի եղել, ենքան անկազմակերպված է եղել, որ ոչ մեկ են, այս մեր ինկերեսը գնաց ասավարկ ջան, դու գնացեք, ես գնամ հասնեմ երեխում, գնաց իրան ինքը, ասում այ ցավտանեմ, տարանեն իջասել են, ոչ կամանձիր կա, ոչ հրաման տվող կա, ոչ էլ ոսկի չգիտեք ուր գնա։ Իրանք թիկունքում հանգիստ բան են անում, ասում են երեխեքին դու գնացեք կռվեք, մենք ձեր հետևից գալիս ենք, հələ մի հատ Ասում որ շոֆերը սնայլյա դե բերում ասում էր, հələ այս հողերը ծախված է, տղեկ, իզուր եք էլի իստե պայքարում, ծախված այս հողերը։ Այդ են գլխից էր ծախված, այն 200 եվրո որ ծախեցին ու բան արեցին, վայելում են հիմա միլիարդները։ Նիկոլնի բերեցին կրակը շրջեցին, որ ոնց որ դու էր ասում։ Դեքտվել երեխեքի տարապ, ռուսին եկոր առաջ, 28 օր ասել է կանիցնել, խիչ կանիցել է։ Այնքան հասկանար, ախպեր, որ ծախված հող է, ես Նրանք դորաժարվել դուրս գար ասել ես ժողովուրդ չեմ կարելու պահել։ Դորաժարվել ոչ թե ասել միջև վերցրվեք։ Մնացածին էր կոտորել։ ասում են պայքար, մինչև բան։ Հիշում ես ընդդեմ էր իրա, պայքարում ենք գրավ ենք, բան այն, միշտ սուտ են խաղում։